Սիրելի գործընկերներ, նարգարժան պատվիրակներ, Ալյանս ուսակցության արտահերթ համագումարին հավանաբար հետևող մեծարգող հայրենակիցներ, բոլորս այս ընթացքում մտածում ենք ըստ էության մի քանի ուղղությամբ։ Մի քանի ուղղությամբ մտածելիս մեր մտքում առաջանում են տեղեկատվական դաշտում յուրաքանչյուրի կենցաղային զրույցներից սկսած վերջացրած առօրյական քննարկումներում տեղ գտնող և վերջապես լուրջ վերլուծական, քաղաքական, մասնագիտական քննարկումների շրջանակներում անպայման առկա հետևյալ ձևակերպումներից. Ծայրահեղ վիճակ, ճգնաժամ, աղետ, անդունդի եզրին հասած երկիր, բոլոր ոլորտներում, տնտեսական, սոցիալական, քաղաքական, հոգևոր, բարոյահոգեբանական բոլոր ոլորտներում։ Յուրաքանչյուր կուսակցություն, այսինքն հասարակական քաղաքական կազմակերպություն, որի գործունեությունը միտված է նախ և առաջ նման և հասարակական կյանքի բոլոր ոլորտներին վերաբերող այլ առիթի քննարկման զբաղվել, լուծումներ առաջարկել, նաև ապահովել կադրային պոտենցիալ դրանց իրականացման համար, ձգտել, աջակցել երկրում խնդիրների լուծմանը, պիտի բնականաբար այս օրերին իր ձայնը բարձրացնի։ Բնականաբար պիտի հանդես գա նաև ինչ-որ արտահերթ գործողություններով, չպլանավորված գործողություններով, այդ թվում ուսակցությունների համար համագումարներով, որտեղ պիտի որոշվի ինչ անել, ինչպես անել, առաջարկվի երկրին ու ժողովրդին մեր տեսակետը, մեր տեսլականը, մեր լուծումը։ Ինչու ենք մենք ճգնաժամի, ինչու ենք մենք ծայրահեղ վիճակի, անդունդի եզրին հայտնվելու, աղետի մասին խոսում, այդ վիճակի մասին խոսում, որովհետև այդպիսին է իրականությունը։ Ինչու է իրականությունը այդպիսինը, որովհետև տարիների ընթացքում ունեցել ենք անարդյունավետ կառավարում, իսկ ինչու է վիճակը այսպիսին, այլ ոչ թե այնպիսինը, բնականաբար դրա պատասխանատունը նախ եւ առաջ պատասխանատունները, պատասխանատուն եւ պատասխանատունները նախ եւ առաջ նրանք են, ովքեր սպանձներ են, ամեն բան կարգավոր է, երկրում ամեն ինչ լուծել, երկիրը հանել ոտքի եւ տանել զարգացման ճանապարհով։ Ինչպես հայտնի է, գործող իշխանությունը դրա առաջին դեմքի վարչապետի շուրթերով հայտարարում է պատասխանատվություն կրելու պատրաստականության մասին, բայց մեղավորության մասին ոչ ոք չի խոսում։ Այս անհասկանալի պարադոքսը, երբ մեկը կամ մի քանիսը պատասխանատու են, բայց մեղավոր են, հասկանալի չէ, ովքեր, թեպետ և ակնարկների մակարդակով դրա մասին խոսում է, բնականաբար առաջացնում է ժողովրդի կողմից, ժողովրդի տարբեր շրջանակներ ներկայացնող մասնավորապես քաղաքական, մասնավորապես ալյանս կուսակցության շրջանակներում լուծումների որոնումը, դրանց առաջարկելն ու գրեթե իրականացման ճանապարհը բռնելը սեփական ձեռքերը վերցնելու անհրաժեշտություն։ Ես առանձնացնում եմ այս ամբողջ ճգնաժամային ընթացքի և ոչ միայն 2.5 տարվա բնականաբար, այլ դրան նախորդող տարիներին և հատկապես այս 2.5 տարվա ու մեզ հասած ողբերգության պրոբլեմը հիմնական ու պատճառը առանձնացնում են որպես մի մեծ երկար ժամանակ մեզ, ձեզ, բոլորիս, հասարակությանը, ժողովրդին մատուցված, կերակրված սուտ։ Սա հետևանքով են պատժվում մարդիկ, սա հետևանքով են պատժվում հասարակություններ, սա հետևանքով են պատժվում ժողովուրդներ, սա հետևանքով է կործանման եզրին հայտնվում կործանվում երկիրը։ Երբ սուտ է մատուցվում տնտեսության վերաբերյալ, մենք դանդաղ գործողության ռումբը դնում ենք ժողովրդի ու պետության տակ։ Երբ սուտ է մատուցվում սոցիալական վիճակի վերաբերյալ, մեր հայրենակիցները ամուր կապելով գոտիները փորձում են դիմադրել, այդուհանդերձ հոգում պայպայելով հույս երբեմնի լավ ապագայի նկատմամբ։ Երբ սուտ է կերակրվում, տրամադրվում, հրամցվում, մատուցվում համաճարակի ճգնաժամային էքստրա պայմաններում, արտակարգ իրավիճակում, դա հանգեցնում է մարդկանց մահերին։
երբ սուտ է հրանցվում պատերազմի ժամանակ, դա հանգեցնում է գործանման։ Մեր ժողովուրդը, մեր երկիրը զոհ է մեծ ստի։ Ձեզ հայտնի է, որ մեր թիմում, մեր միջավայրում, մեր հարուստների մեջ, մեր հոգում ու սրտում սուտը տեղ չունի։ Եվ սա առաջին դրսևորումն է, որը ստիպեց մերժել վարվող քաղաքական կուրսը, անարդյունավետ կառավարումը և պատերազմական ժամանակաշրջանում ոչ անդեկվատ, կանխամտացված, թե չկանխամտացված, դեռ երկար ժամանակ վերլուծելու ենք, այնուհետև հետաքննելու ենք և պատասխանատվության ենք բերելու։ Գործողությունների քայլերի հանրագումարը բերեց այսօրվա վիճակին։ Մենք ձեզ հետ երկար քննարկել ենք հնարավոր լուծումներ։ Մենք ձեզ հետ քննարկել ենք առկա քաղաքական իրավիճակը։ Գործող ուժերի դասավորությունը։ Ժողովրդին դրանց կողմից առաջարկվող, հրամցվող քայլերը, առաջարկները, իրականության հետ դրանց համադրելիությունը, մարդկանց ցանկությունների հետ համադրելիությունը կամ անհամադրելիությունը և ստեղծել ենք ըստ էության մեր նոր քաղաքական ճգնաժամային այս արտակարգ պայմաններում առավել հնարավոր պլատֆորմա, որն անշուշտ կներկայացվի ընթացքում։ Առաջին խնդիրը, որը պիտի լուծվի երկրում, և վստահ եմ, որ դա առնվազն բացարձակ մեծամասնության դիրքորոշում է մեր հասարակության կողմից, դա գործող կառավարության իշխանությունների նախևառաջ վարչապետի հրաժարականն է։ Որովհետև անձամբ ես, վստահ եմ նաև դուք բոլորդ, չենք պատկերացնում, ինչպես կարելի է պատասխանատվություն կրել, ստանձնել կրել և չընդարկվել այդ պատասխանատվությունից բխող տրամաբանությանը նախևառաջ հրաժարականի տեսքով։ Քաղաքական տեղեկատվական քաղաքական օրակարգում շատ է քննարկվում, բայց ինչ դրանից հետո։ Այս հարցը տալիս են իրենց յուրաքանչյուր մեր հասարակության յուրաքանչյուր ներկայացուցիչ։ Իր առօրյայում տալիս են իրենց մտավորականության ներկայացուցիչները, քաղաքական միտք գեներացնողներն ու վերլուծողները։ Ինչ դրանից հետո։ Կա հայտնի պատասխան։ Հայտնի պատասխանը տարբեր ժամանակներում տարբեր ուժերի կողմից օգտագործվել է, օգտագործվում է նաև հիմա, գործածվում է, բարի կամ լավ, երբեմն կամ վատ իմաստով, մասնավորապես գործող իշխանությունների, թող ժողովուրդը որոշի։ Այո, թող ժողովուրդը որոշի։ Զորոյնակ այնպես, ինչպես որոշեց 18 թվականին, երբ տեղի չունեցան որևէ ընտրություններ, բայց փոխվեց իշխանությունը։ Իշխանությունը փոխվեց խոստանալով, այնուհետև կազմակերպել լավ ընտրություններ ընտրակարգի փոփոխությամբ, ինչը չիրականացվեց։ Խոստանալով դրանից հետո անմիջապես երկիրը վերածել դրախտի, հրաժարվել պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգից, հրաժարվել սահմանադրությամբ կեղծ օրակարգով, ինչպես ներկայացվում էր կարված քաղաքական համակարգից, սուպեր վարչապետությունից, քաղաքական մենաշնորից, կայուն մեծամասնությունից, իրականացնել տնտեսական հեղափոխություն, բերել որակյալ կադրեր երկրում իրապես կառավարում իրականացնելու համար, հայրենիքի երկրի ժողովրդի նկատմամբ սրտի ցավ, հոգու բարյացակամություն, կադրային որակներ, հմտություն, փորձ, գիտելիք, օգտակար գործողության գործակից և օպերատիվ մտածողություն ունեցող կադրեր։ Համեմատ ասացիս ինչ տեղի ունեցավ, երևի չասեմ, ակնառու է բոլորի համար։ Եվ կադրային լուծումը ես էստեղ առաջնային եմ համարում, մենք ձեզ հետ բոլորս առաջնային ենք համարում, որովհետև չի կարող լինել որևէ բան, եթե մարդու արժանիքները գնահատվում են քայլելու, հայհոյելու, երկրում ապելություն միմյանց նկատմամբ թշնամություն սերմանելու չափանշող ու չափորոշիչներով։ Սա է հետևանքը։ Միմյանց նկատմամբ վատ, բացասական, շատ ժամանակ թշնամական վերաբերմունքի, դա դրսևորվում է ամեն տեղ, դա թույլ չի տալիս
կառուցել, թույլ չի տալիս ստեղծել, արարել, թույլ չի տալիս պայքարել, թույլ չի տալիս նաև պատերազմել հավուր պատշաճի։ Հենց նրանց, ովքեր նախ եւ առաջ կարծես թե վերցնում են պատասխանատվություն այդ ամենի համար, առանց հասկանալու, որ մինչև չլինի բոլորի հոգու մեջ երբեմնի, երբևէ որոշ ժամանակահատված, շատ կարճ ժամանակահատված վառված միասնական հույսի ճրակը, եւ եթե դրա վրա չկառուցվի կարեկցանքով, բարյացակամությամբ, կամեցողությամբ, յուրաքանչյուրը մեկը մյուսին թեւ ու թիկունք լինելու պարզ տրամաբանական մարդկային եւ քրիստոնեական բանաձևերով, ոչինչ երկրում չի հաջողվելու։ Մեծ ստին, որը կերակրվում էր սոցիալական, տնտեսական, համաճարակային եւ պատերազմական ժամանակահատվածում, գումարվեց թշնամանքը, ատելությունը, հայհոյանքը, հակակրանքը, բաժանումը, տարանջատումը եւ այն բջիջների տարանուցումը, որոնցից պիտի գոյանա մեր փոքր, բայց միշտ իրար սիրող, միշտ իրար հարգող, միշտ միմյանց հասնող ժողովուրդը։ Ավաղ, այդպիսի իրավիճակ մենք հիմա չունենք։ Իշխանության փոփոխությունը, անձամբ ես պայմանավորում եմ նախ եւ առաջ այդ երկու հանգամանքներով։ Երրորդ, ակնարկեցի անարդյունավետ կառավարման մասին։ Իսկ դրա չափորոշիչը ո՞րն է։ Այս կամ այն իշխանությունը կառավարում է լավ թե վատ, դրա չափորոշիչը ո՞րն է։ Ընդամենը մեկ ձև ու բանաձև կա այն որոշելու՝ երկրում ապրող մարդկանց կյանքի որակ։ Այսօր, այս պահին, 2020 թվականի դեկտեմբերի 26, ժողովրդի բացարձակ մեծամասնությունը մտածում է, ինչպես գոյատևել, ողջ մնալ եւ դրանից հետո նոր փորձել լուծել նվազագույն խնդիրները, սնվել գոնե հակնվել, ոչ ոք չի մտածում հանգստանալու մասին, ոչ ոք չի մտածում շունչ քաշելու մասին, ոչ ոք չի մտածում ռեստարտի վերագործարկվելու, այնուհետև զարգանալու, կրթվելու, աշխատելու, որևէ մեկը այսօր կենցաղային զրույցներում առօրյական շփումների մեջ քննարկում է, ինչ ենք անելու հաջորդ օրը կամ մյուս շաբաթ, որպեսզի մեկ քայլ առաջ գնանք մեր կենսագործունեության մեջ, որպեսզի զարգացնենք մեր կյանքը, որպեսզի կատարելագործվենք, որպեսզի հաջորդ տարի մի բան ավել ձեռք բերենք հոգում, սրտում, մտքում, գույքային տեսքով նաև։ Ոչ, բոլորը մտածում են, ինչ է կատարվում մեր սահմանների հետ, էլ ինչ հատված են կորցնելու այսօր կամ վաղը, այն էլ ոչ երկարաժամկետ հեռանկարում, բոլորը մտածում են ինչպես պահպանել, պաշտպանել մեր երեխաների, մեր հարազատների կյանքը, բարի բուն իմաստով, առանց փոխաբերականության։ Եվ նույնիսկ դրանից հետո նոր մտածում են ինչպես ապահովել նվազագույնը գոյատևելու համար, եթե մեզ չսպանեն։ Այսպիսի իրավիճակում ենք մենք գտնվում, մինչդեռ կարող էինք լինել բացարձակապես այլ պայմաններում, կարող էինք, ու հիմա կասեմ ինչպես, կամ դուք կասեք ինչպես, որովհետև մեզ այստեղ բոլորիս հավաքել, համախմբել է մեկ կարծիքը, մեկ տեսակետ է այդ բոլորի վերաբերյալ։ Իշխանությունների հրաժարականը պիտի այնուհետև տրամաբանորեն ունենա շարունակություն նոր հորակի հայրենիքի նկատմամբ ամենատարական դրսևորումներից, ինչ անձնյա շփումներից, կենցաղավարությունից, միջին օղակներով մինչև ներքևից միջինով մինչև ամենաբարձր աստիճանի իշխանություն, բարյացակամություն, կամեցողություն, միասնականության զգացում պիտի ունենա նախ եւ առաջ։ Նոր որակի իշխանությունը պիտի ապահոված լինի այնպիսի հմուտ, պարտադիր հմուտ, պարտադիր փորձառու գիտելիքներ, կրթություն, բայց միևնույն ժամանակ սիրտ ու հոգի ունեցող այնպիսի մարդկանցով, ում միտքը արագ, օպերատիվ գեներացնելու է գործընթացներ, որոնք իրականացվելու են այդ նույն կադրային ռեսուրսի միջոցով։ Երրորդ, եւ սա վերաբերում է նաեւ բոլոր նախորդ ասացներիս, այնպիսի որակի իշխանության ձևավորում,
որը հասկանում է, որ երկրում, ցանկացած երկրում, մասնավորապես հարավային Կովկասում այսպիսի աշխարհակավական դիրքում գտնվող փոքր պետության համար արդյունավետ կառավարում նշանակում է նախ եւ առաջ արդյունավետ արտաքին քաղաքականություն։ Ճիշտ անշեղում, ասեղի ծայրի ճշգրիտությամբ իրականացվող քայլերով արտաքին քաղաքականություն, պատասխանատվությամբ, կանխատեսումներով, կանխատեսելիությամբ նաև նախ եւ առաջ նրանց կողմից, ում հետ վարում ես այդ հարաբերությունները։ Եվ բնական է, որ դա առաջին հերթին պիտի վերաբերի այն պետությունների հետ փոխգործակցությանը, ում մենք հրճակել ենք ռազմավարական գործընկերներ, թեպետ եւ այս պարագայում հոգնակի թվով խոսելը երևի թե սխալ է, որովհետեւ մենք ունենք կետ 1, ընդամենը 1 ռազմավարական գործընկեր։ Փոխադարձ հարգանքի փոխվստահության, կանխատեսելիության, սրանք անիմաստ խոսքեր չեն, որոնք ջուր են դարձել մեր իրականության մեջ ցավոք սրտի։ Մտնոլորտում ու պայմաններում միավեկտոր իրականության մեջ, արտաքին քաղաքական իրականության մեջ եւ ծրագրավորված հեռանկարներով։ Եվ սա հաջորդ մեղադրանքն է, որը ներկայացվում է ժողովրդի ու հասարակության կողմից, մեր ու ձեր կողմից, մեր թիմի կողմից գործող իշխանություններին։ Այս իրավիճակը հետևանքն է այն արտահայտությունների, որոնք կարող էին հնչել գերագույն իշխանության շուրթերից մեկ օրվա, մեկ շաբաթվա կամ առավելագույնը մեկ ամսվա կտրվածքով կտրուկ հակասության մեջ դնելով առաջինը երկրորդի հետ։ Ինչպիսի կառավարում է պատկերացնում ժողովուրդը այն իշխանության կողմից, ով կարող է ընթացիկ կարևորագույն հարցերից սկսած մարդկանց ճակատագրեր խեղող, կյանքեր խելող համավարակով ներառյալ եւ համազգային աղետով ու ողբերգությամբ, որը դրսևորվեց պատերազմի արդյունքում, այդ դեպքերում այն իշխանության նկատմամբ, որը 180 աստիճան փոխում է կարծիքը, կրկնում եմ, հաշված ժամերի կամ օրերի առավելագույնս ամսվա կտրվածքով, այդ թվում արտաքին քաղաքականության մեջ։ Այս ողջ իրականությունը, այս դառը իրականությունը հետևանք է, կրկնում եմ, կամ հաշվարկված, կամ չհաշվարկված այն արտահայտությունների, հայտարարությունների եւ գործողությունների, որոնք դուք իհարկե շատերդ հիշում եք, զորօրինակ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խնդրի վերաբերյալ, թույլ տալ այդ հարցում չհաշվարկված, իրարամերժ կարճ ժամանակային կտրվածքով առանց իրականության փոփոխության իրարամերժ հայտարարություններ ու գործողություններ, ընդամենը պատերազմից 1-2 ամիս առաջ արտաքին գերատեսչության ներկայացուցչություն, այսինքն դեսպանատուն հիմնել այն պետության տարածքում, որը այնուհետև մասնակցում է, ուղիղ մասնակցում է մեր ու մեր ժողովրդի դեմ պատերազմի մեջ, Ռուսաստանի Դաշնության նկատմամբ իրականացնել այնպիսի գործողություններ, որոնք ուղիղ հակասության մեջ են դնում Հայաստանի Հանրապետության քայլերը եւ հրճակված եւ գործնական քայլերը այդ պետության ռազմավարական, ազգային ու պետական շահի հետ, եւ դրանից հետո զարմանալ, ինչու է Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանում պաշտպանում իր ազգային ու պետական ռազմավարական շահը, այլ ոչ թե ռազմավարական գործընկերոջ Հայաստանի, սրանք ռետորական դարձած հարցեր են։ Ես չեմ կարողանա հիմա թվարկել այն ամենը, ինչ տեղեկատվական հոսքերի հետևանքով պատերազմական գործողություններին մասնակցած մարդկանց կողմից տրված ինֆորմացիայով, մարդկանց ուղղակի վերլուծությունների արդյունքում ձևավորված համոզմունքները, կարծիքները, տեսակետները, ժողովրդի մեջ այսօր քննարկվում է շատ ավելի շատ մեղմ ասած հարցականներ, մեղմ ասած անարգանքի սյունին գամելու պատճառներ, մեղմ ասած հազարավոր քրեական գործեր
դրանցից բխող հետևանքներով հանդերձ հարուցելու համար պատճառներ, քան մենք ձեզ հետ հիմա կարող ենք գոնե ժամանակի առումով թվարկել։ Բայց այս բոլոր հարցերը բնականաբար պիտի ստանան պատասխաններ, որպեսզի մեր ժողովուրդը չենթարկվի։ Ես ուզում եմ կոռեկտ բառեր ընտրել այն կոտորածին, որը մեծ ստի մատուցմամբ մեզ պարգևում են նրանք, ովքեր կոչված են դա թույլ չտալու։ Եթե ես հիմա ասեմ, որ ամեն Աստծո օր մենք լրահոսը սկսում ենք ծանոթանալ, լրահոսին ծանոթանալը սկսում ենք հետևելով ինչ նոր տեղաշարժեր են, տեղաշարժեր շատ կոռեկտ ասած տեղի ունենում մեր հայրենիքի և Արցախի Հանրապետության մնացորդների սահմանագծին, դա որևէ մեկին չի զարմացնի։ Եթե ես հիմա հատուկ նշեմ, որ յուրաքանչյուրս մտածում ենք ամեն ժամ, ամեն րոպե, առավելագույնը ամեն ամիս նոր պատերազմի վերսկսման հավանականության մասին, կարծում եմ, որևէ մեկը չի տարակուսի։ Ապրել այսպիսի պայմաններում ոչ, դա անհնարին։ Այո, ինչպես հասարակության զգալի մասը ակտիվորեն արտահայտում է իր դիրքորոշումը, այո, ինչպես առանձին վերցված քաղաքական ուժեր, եթե ոչ գրեթե բոլորը, արտահայտում են իրենց դիրքորոշումն ու դժգոհությունը, այո, այնպես ինչպես օդում կախված է արագ փոփոխություն իրականացնելու պահանջարկը ու առաջին հերթին իշխանության նկատմամբ, մասնավորապես վարչապետ Փաշինյանի նկատմամբ, ճիշտ այդպես էլ մենք ձևավորեցինք մեր մտահոգությունների և տագնապի վրա հիմնված առաջարկը ու ներկայացրեցինք հանրությանը 3 կետով։ Շտապ, օր առաջ, կառավարության հրաժարական, շտապ, օր առաջ, ինչը շատ դժվար է, այո, շատ դժվար է, և պահանջում է բազմատիվ պատասխաններ, նոր որակի իշխանության ձևավորում, աշխատող, արագ աշխատող, արագ արդյունք ապահովող, բայց պարտադիր, փորձված հմտություններով, մաքուր կենսագրությամբ, այո, ոչ հին, բայց ոչ էլ նոր, որի գործունեության արդյունքում մարդիկ չեն հասցնում միայն հետևել մահվան պատճառ դարձած իրադարձություններին և այդ մահերի թվին ու քանակին, և վերջապես նոր մարտավարություն, բայց ռազմավարական հայեցակարգի մեջ, ներսում ու հատկապես արտաքին քաղաքականության մեջ։ Սա էր պատճառը, որ մենք հաշվի առնելով սարսափելի տնտեսական ու սոցիալական ճգնաժամային վիճակը, մեծ սովի ու մեծ սոցիալական աղետի ոչ հեռու, ոչ հեռավոր ապագայում ակնկալիքը, կառավարման ճգնաժամը, ներքաղաքական ճգնաժամը առաջարկեցինք անմիջապես ձևավորել նոր քաղաքական պլատֆորմ և քննարկման առարկա դարձնել մեր միակ ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնության, ՀՊԿ անդամ պետությունների և Եվրասիական տնտեսական միության պայմանագրին անդամակցող միացած պետությունների հիմքի վրա նոր ձևաչափի միութենական պետական միավորման վերաբերյալ։ Մեր երկրին այս ճգնաժամային իրավիճակում անհրաժեշտ է խիստ աջակցություն, ստույգ աջակցություն, կոնկրետ դրսևորվող աջակցություն։ Ոչ միայն այն աջակցությունը, որն արդեն Ռուսաստանի Դաշնության կողմից իրականացվել է հայտնի ձևով, այլև ամբողջական, առավելագույն փոխինտեգրման ձևով, մեծ տնտեսության մեջ, մեծ տարածքի հետ, մեծ սահմանների ամուր, անսասան պահպանության համակարգով, էներգակիրների, կոմունիկացիաների, դրամային տիրույթի և դրանից բխող հարաբերությունների փոխգործակցության ու միասնական և
տնտեսական եւ այո սոցիալական քաղաքականության իրականացմամբ։ Այո, մենք ունենք աջակցության անհրաժեշտություն։ Մեր ժողովուրդը պատմության բոլոր աղետաբեր ու ճգնաժամային դրվագների հաղթահարումից հետո կարճ ժամանակ անց ինքնուրույն կարողացել է կազմակերպվել, կազմակերպել սեփական կյանքը, վերակառուցել ունեցածը, ձևավորել պետություն, ձեռք բերել պետականություն, գնալ զարգացման ճանապարհով, բայց դրա համար անհրաժեշտ է մեջ կողել, ոտքի կանգնել, եւ բարոյապես, եւ բարիբոն իմաստով, եւ նախև առաջ տնտեսական առումով։ Անվտանգության հայեցակարգ։ Եթե իրականությունը ինքը պարտադրում է Ռուսաստանի ռազմական կոնտինգենտի ներկայություն տարածաշրջանում, խաղապահ առաքելության իրականացում, ռազմաբազայի կամ ռազմաբազաների ներկայություն տարածաշրջանում, Հայաստանի Հանրապետության տարածքում, միգուցե նաև հետագայում Արցախի Հանրապետության մնացորդների, առայժմ մնացորդների տարածքում, ուրեմն դրա հաջորդ քայլը ինքնաբերաբար տրամաբանական բոլոր նկատառումներից ելնելով դա միասնական զորամիավորման գոյացումն է, մասնավորաբար սահմանային ու սահմանապահ ուժերի տեսքով։ Այո, մենք տեսնում ենք այնպիսի նոր միութենական միավորման ձևաչափ, որի սահմանները, այդ թվում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պատասխանատվության դիրույթում պիտի պահպանվեն միասնաբար Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի մասնակցությամբ։ Այո, մենք պատկերացնում ենք այնպիսի տնտեսական համակարգ, որտեղ մեր հնարավորությունները կիրագործվեն 172,000 կիլոմետրից ավել ձգվող վերգետնյա երկարգծին, միանալու դրանից բխող բոլոր տնտեսական, դրական հետևանքների տեսքով։ Այո, մենք տեսնում ենք 150 միլիոնանոց շուկայի հետ ոչ միայն հարաբերվելու, ոչ միայն Եվրասիական տնտեսական միության կամ մաքսային միության ստանդարտների ու դիրեկտիվների համապատասխան փոխգործակցելու, այլ մեկ միասնական տնտեսական համակարգ ձևավորելու արդյունաբերությամբ, առևտրով, սպասարկումով, տնտեսավարումով, մեզ ու ձեզ հայտնի աշխատուժի գործարկմամբ, լիարժեք գործարկմամբ, դրանից բխող նյութական բարիքների ձևավորմամբ։ Այս միտքը, որն առաջացավ և պատերազմից առաջ բազմաթիվ վերլուծությունների ժամանակ, և պատերազմական գործողությունների ընթացքում, և դրանից հետո նախև առաջ բխել է բացարձակապես լայն զանգվածների հետ լուրջ ու երկարատև քննարկումների արդյունքում։ Մենք ձեզ հետ գիտենք, որ սա պահանջված օրակարգ է մեր ժողովրդի առնվազն 80%-ի կողմից, եթե ոչ ավելին։ Ալիանս կուսակցությունը առաջարկում է նոր քաղաքական պլատֆորմ, ժողովրդի համար անհրաժեշտ խնդիրների շատ կարճ ժամանակի ընթացքում լուծմամբ, նոր ձևաչափի միութենական պետության ձևավորման ճանապարհով։ Այստեղ առաջանում է հարց, և կենցաղային անգրագիտության մակարդակով շատերը հարցնում են, ես հիմա պիտի դա հնչեցնեմ։ Մտնենք Ռուսաստանի կազմի մեջ, ներեցեք, դա կրկնում եմ, կենցաղային անգրագիտության մակարդակի հիմարություն է։ Ոչ, ձևավորել միջպետական միություն այն իրավազորության վրա, որը բխում է բացարձակ տրամաբանությունից։ Հայաստանի Հանրապետությունը միավորված ազգերի կազմակերպության անդամ է, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ինքնավար հանրապետություն է, Հայաստանի Հանրապետությունը պիտի պահպանի, զարգացնի, ամրացնի իր զինված ուժերը, Հայաստանի Հանրապետությունը պիտի վարի արտաքին քաղաքականություն, բնականաբար պահպանելով ինչ խոսք արտաքին գերատեսչությունն ու դրա ենթակառույցները, դեսպանատներն ու ներկայացուցչությունները, և վերջ, Հայաստանի Հանրապետությունը անկախ, ինքնիշխան պետություն է, և վերջ։
Մնացած բոլոր խոսակցությունները կրկնում եմ նորից կենցաղային անգրագիտության մակարդակի զրույցներին կամ ունեն նպատակ պարզապես հակադարձելու, ինչ շահից ելնելով դա էլ թող մտածի հասարակությունը։ Ես հաճախակի բերում եմ Եվրամիության օրինակը։ Մեծ 20-յակի կամ առավելևս մեծ 8-յակի անդամ պետությունները, պետություններից շատերը միավորվելով մեկ արժույթային գոտու մեջ, մեկ տարածքի մեջ, մեկ ընդհանուր սահմանագծերով, պահպանելով զինված ուժերը մեկ ընդհանուր ալիանսի մեջ, նկատի ունեմ ՆԱՏՕ-ի ալիանսը, ոչ թե մեր, մեկ ընդհանուր տնտեսական քաղաքականությամբ ու ռազմավարությամբ, ներեցեք ամենևին էլ Հայաստանի Հանրապետության տնտեսական, ռազմական և այլ պոտենցիալից պակաս չէ, այդ պետությունների թվին են պատկանում Եվրոպայի մի քանի տասնյակ երկրներ, ձեզ հայտնի Գերմանիան, Ֆրանսիան, Սկանդինավիան երկրները, Ավստրիան և այլն։ Եվ բոլոր տեսակի խոսակցությունները, որոնք ենթադրում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նվազում, այստեղ կամ ծիծաղելի են, կամ զարմանալի են, ովքեր են հետապնդում զարմանալության աստիճանի նպատակներ, մենք դեռ դրան կանրադառնանք, դա դեռ պիտի քննարկենք։ Եվ եթե հետ գամ մտքի սկզբին, այս ամենն իրագործել, իր բոլոր մանրամասնություններով հանդերձ, հնարավոր է միայն այն պարագայում, երբ երկրում կձևավորվի այնպիսի իշխանություն, որը նախ եւ առաջ չի ստի կլինի ազնիվ, որը երկրորդ կաշխատի, այլ ոչ թե կհայհոյի, որը երրորդ կհանդուրժի, կընդունի այլակարծություն, առաջարկ, խորհուրդ, ՕԳԳ բերող մարդկանց կամ ուժերին, և վերջապես կդրսևորի իր վրա վերցրած պատասխանատվությունը, նախ եւ առաջ այդ պատասխանատվության առաջին տրամաբանական անհրաժեշտությունը ապահովելով, հրաժարականով։ Այնուհետև մենք երևի թե երկրորդ առաջնայնությունը, այսպես ասեմ, էլի կարևոր, բայց առաջնայնությունը միշտ տվել ենք երկրում առկա սոցիալական տնտեսական խնդիրների լուծման իմաստով մեր դիրքորոշումներին։ Ես այստեղ ուզում եմ առանձնացնել մեկ պարզ բան։ Եվ շատերի հետ քննարկումներում մենք դրան անդրադարձել ենք։ Ըստ էության, առօրյա աշխատանք իրականացնող 3 կատեգորիայի մարդիկ կան։ Մարդիկ, ովքեր որևէ տեղ աշխատում են, զբաղեցնում են աշխատատեղեր, վաճառում են իրենց ժամանակը օրվա կտրվածքով, օրինակ 8 կամ ավելի ժամ, շաբաթական 5 կամ ավելի օր, ամսական 30 կամ 26 օր, ստանում են աշխատավարձ։ Ձեզ հայտնի Հայաստանի Հանրապետության մեջ միջին վիճակագրական աշխատավարձը, որը բավարարում է կամ բավարարել է առնվազն ամենատարական, կամ շատ ժամանակ չի բավարարել, ամենատարական գոյատևման համար անհրաժեշտ խնդիրների լուծմանը, կամ չի բավարարել, կրկնում։ Երկրորդ, կան մարդիկ, որոնք ինքնազբաղվածներ են, դրանք տարբեր մասնագիտությունների տեր մարդիկ են, սկսած օրինակ տաստաբաններից, վերջացրած արհեստագործներով, որոնք աշխատում են չկարգավորված ժամանակացույցով, պայմանագրային կամ ոչ պայմանագրային պայմանավորվածությունների հիմքով, մատուցում են ծառայություն, ստանում են դրա համար գումարներ, վճարում են հարկեր, երբեմն չեն վճարում կամ չգիտեմ, ինչպես ժամանակին ասվեց, Հայաստանում օրավարձով աշխատողներ չկան, հիշում եք դա։ Եվ վերջապես երրորդ, համակարգաստեղծ մարդիկ, ձեռներեցներ, նախաձեռնողներ, ովքեր ստեղծում են որևէ համակարգ, դա լինի առևտրի սպասարկման, ծառայությունների մատուցման, արտադրության, թե այլ ոլորտներում, այլ շրջանակներում, որոնք ստեղծում են համակարգ, որտեղ գոյացնում են մարդկային պոտենցիալ, աշխատուժ,
համապատասխան գործառույթների իրականացում, որոնց հետևանքով առաջացած պրոդուկտը բերում է նյութական բարիքներ։ Երեք ուղղությամբ առանձին-առանձին անհրաժեշտ է այնպիսի միջոցների ձեռնարկում, որոնց հետևանքով օր, ժամ, շաբաթ, ամիս վաճառող մարդը կարողանա ստանալ այնպիսի արժանավայել աշխատավարձ, որով կմտածի ոչ միայն այդ նվազագույն խնդիրները լուծելու մասին, այլև դրա հետ մեկտեղ զարգանալու, կրթվելու, վերաորակավորվելու եւ առաջ գնալու մասին։ Որպեսզի ինքնազբաղվածները, ծառայություն մատուցողները կարողանան հնարավորինս ավելի սահմանափակ ծավալի ծառայություն մատուցելով հնարավորինս ավելի մեծ, ավելի որակյալ եւ ավելի մեծ հատուցում ստանալ եւ վերջապես որպեսզի համակարգաստեղծները, այսինքն ձեռնարկությունները, այսինքն միջին եւ խոշոր բիզնեսի ներկայացուցիչները նախ ավելանան, երկրորդ ունենան այնպիսի շրջանառություն, որի հետևանքով առաջացած հարկերը կապահովեն օր ու ժամ վաճառողների համար այն արժանավայել աշխատավարձը։ Բայց դրա համար նախ եւ առաջ անհրաժեշտ է արտակարգ տնտեսմամբ ապահովել այն սուղ միջոցները, որոնք երկրում առկա են այդ ուղղություններով գործածելու մի պլանավորված ու երկարաժամկետ գործընթաց, եւ երկրորդ ստեղծել պայմաններ, որպեսզի հայտնվեն երկրում լրացուցիչ միջոցներ։ Հիմա կասեք, ինչպես դրա մասին խոսում են բոլորը։ Ես էլ կասեմ, ճգնաժամային ու անելանելի իրավիճակում նոր մեկ ընդհանուր տնտեսություն ստեղծելով, միջպետական միավորմամբ, միութենական պետական միավորմամբ եւ այո դոտացիաներով նաեւ, այո աջակցությամբ, որի անհրաժեշտությունը մենք հիմա ունենք։ Այստեղ շատերը հարց են տալիս. Իսկ արդյոք մեր ռազմավարական գործընկերոջը այն ամենը, ինչ մենք ասում ենք, անհրաժեշտ է։ Եվ ով ասաց, որ այս քաղաքական պլատֆորմը բանակցությունների դնելու ժամանակ մենք կունենանք երկխոսություն կամ առավել ևս համաձայնություն։ Այստեղ պարզ դրամաբանությունն է հուշում. Քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը տիրապետում է տարածաշրջանում, սկսած քաղաքակրթականից, ներառյալ կրոնականով, վերջացրած ռազմական, աշխարհաքաղաքական տեսակետից ոչ միայն ռեգիոնալ, ռազմավարական նշանակության անվտանգության դարպասին, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը տիրապետում է այդ դարպասին, մենք օր առաջ պիտի բանակցությունների սեղանին դնենք դրա պահպանման եւ ամրապնդման խնդիրը։ Ինչու եմ ասում, քանի դեռ տիրապետում ենք, որովհետև այդ դարպասն արդեն վնասված է, արդեն ճակտված է, արդեն սասանված է։ Եվ դա այն անվտանգության դարպասն է ու գոտին է, որի հետ հաշվի չնստել այսօր հակաօդային պաշտպանական համակարգերի եւ մերձամակային բալիստիկ հրթիռների տեղակայմամբ պայմանավորված համաշխարհային բոլոր ուժային դասավորումների իրականության մեջ չի կարող հաշվի չնստել առաջին հերթին մեր ռազմավարական գործընկերը, ինչպես նաև ՀԱՊԿ անդամ ու ԵԱՏՄ անդամ մյուս պետությունները։ Բայց եթե մենք երկար շարունակենք անհեռատես քաղաքականությունը, մենք ասելով նկատի ունեմ իշխանություններին, մենք ունենալու ենք լրջագույն խնդիր առնվազն այդ դարպասի անպիտանելիության տեսքով։ Երբ մենք ձեզ հետ կես տարի, մեկ տարի, երկու տարի, դրանից էլ առաջ քննարկում ու զգուշացնում էինք բոլորին, որ պատերազմը ցանկացած վարկյան, ցանկացած պահի կանխատեսված, բայց անկանխատեսելիորեն արագության իմաստով կարող է տեղի ունենալ դրանից բխող վտանգավոր կորուստներով հանդերձ, շատերն ու առաջին հերթին իշխանությունն անլուրջ էր վերաբերվում կամ չեն ուզում վերաբերվել որևէ կերպ։ Բայց եկեք ու տեսեք, երբ դրվում է հարց անվտանգության իմաստով, երբ դրվում է հարց սպասվող մեծ սովի իմաստով, երբ դրվում է հարց տնտեսության իմաստով, երբ դրվում է հարց մարդկանց հոգիների կոտրված ու կոտորված լինելու իմաստով, այդ դիսկուրսի հակառակ կողմից հնչում է մեկ բան. «Բա ի՞նչ եք ուզում»։ Մենք չանենք այսպես, չանենք այսպես, չլինի, նորից հներն անեն։ Այսինքն պարզ իրականություն. իշխանությունը հեռանում է, ներկայացվում է, որ այլընտրանքը միայն հներն է։
սա մեծ ստի, հիմնարար գաղափարախոսական առանցքն է։ Ոչ, մենք ձեզ հետ էստեղ հավաքված ենք մարդիկ, ովքեր առնվազն 20 տարել են նախ եւ առաջ հներին։ Դրա ապացույցն է մեր կուսակցության արդեն երկարամյա գործունեությունը, դրա ապացույցն է մեր դիրքորոշումները, մեր քվեարկությունները, այդ թվում ազգային ժողովում, մեր կազմակերպած միջոցառումներն ու մեր ծրագրերը։ Խիստ քննադատություն, չոր քննադատություն, ռեալիատեսական պահանջներով, պատասխանատվության ենթարկելու ակնկալիքով ու դրդմամբ։ Ու կերակրել այսօր մարդկանց մեծ ստի կրկնում եմ գաղափարական հիմքով առանցքային, որ եթե այս իշխանությունը չէ, ապա հներն են։ Դա կներեք երևի թե այն նույն կենցաղային մակարդակի անգրագիտության կամ ստի հետևանք է։ Ոչ, կան ուժեր, որոնք կապված չեն ոչ հների հետ, առավել ևս ոչ նորերի հետ։ Ահա այստեղ ներկա է այդ ուժի սերուցքը։ Վերջապես մեր ժողովրդի բացարձակ մեծամասնությունը կապված չէ ոչ հների, ոչ նորերի հետ։ Եթե որևէ մեկը ուզում է սերմանել մեր գիտակցության մեջ, մեր հասարակության գիտակցության մեջ, որ բացի Նիկոլ Փաշինյանից կամ բացի գործող կառավարությունից երկրում չկա որևէ այլ հայրենասեր գիտակից, հմուտ փորձառու, սոլիդ, հավաքված իր ողջ էությամբ, գիտակցությամբ ու կազմակերպվածությամբ մարդ անհատ կամ մարդիկ ուժեր, ապա նա առաջին ու ամենամեծ վատությունն է անում այդ նույն հասարակության նկատմամբ, որի գիտակցության հետ երկար ժամանակ խաղ է անում։ Այս բոլոր խոսքերը արժանանալու են շատ մեծ քննադատությունների, եւ մի կողմից եւ մյուս կողմից, եւ դա դառնալու է նաեւ ապացույցը ասածից։ Այս բոլոր խոսքերը լուրջ ոգևորություն են առաջացնելու այն մարդկանց մոտ, ովքեր հասկանում են, որ իրենց զորակոչվող կամ արդեն զորակոչված երիտասարդը կամ պատանին ամեն րոպե դեռ չմտած կյանք այդ կյանքից զրկվելու վտանգի տակ է։ Մեզ փորձելու են հարվածել բոլոր նրանք, ովքեր չեն ուզում, որպեսզի Հայաստանը լինի մի մեծ, տարածքով մեծ, սահմաններով ամուր, տնտեսությամբ կայուն, էներգակիրներով ապահովված, հույսով, հոգով, հետևաբար ներդրումներ բերող մարդկանցով, հայրենադարձող սփյուռքահայերով եւ հին եւ նորագույն ժամանակների սփյուռքից հանդերձ պետություն ու երկիր, բոլոր նրանք, ովքեր մեզ քարկոցելու են, գիտակցելու են, որ կարճ ժամանակի ընթացքում զարգացման ճանապարհը, ամուր կայուն ճանապարհը, որը երազանքն է մեր բոլորիս, անցանկալի է, այդ մարդկանց համար անցանկալի է, կարճ եմ ուզում միտքս ձևակերպել։ Մենակ այդ տեղից ենք մենք քարկոցվելու։ Մենք հարցպատասխանի ընթացքում կունենանք լրացուցիչ քննարկում, բայց իմ ասելիքը այսքան է։ Իմ ասելիքը էմոցիոնալ է, իմ ասելիքը փոքրինչ զերծ է քաղաքական դասագրքային ձևակերպումներից, բայց իրատեսական է, գործնական է եւ ռեալ է։ Անշուշտ, որպեսզի օդում չմնա եւ պրագմատիզմին մոտենա մեր առաջարկը, մեր պլատֆորմը, մենք պիտի հրճակենք մեր մեկ պարզ բան։ Մենք որպես կուսակցություն, մենք որպես կադրային ռեսուրս, մենք որպես մարդիկ մտահոգ են, գտնում են, որ կարող են հավակնել առնվազն իրենց ծառայությունը երկրին ու ժողովրդին մատուցելու, նախ եւ առաջ պիտի ձգտենք նոր իշխանությունների ձևավորման գործընթացին մասնակցել ինքնուրույն։ Որևէ խոսակցություն, թեպետև բազմաթիվ առիթներով փակել եմ, որևէ այդ թեմաները, որևէ խոսակցություն տեղին չէ մեր հավանական փոխգործակցության վերաբերյալ, հատկապես խորհրդարանական հայտնի ուժի հետ, որի հետ ես անցել եմ որոշակի ճանապարհ։ Սա ակնարկում եմ լրացուցիչ անգամ, թեպետև կրկնում եմ, բազմիցս թեմաները փակել են։ Մենք որպես քաղաքական ուժ, ըստ էության այսօր, իրականում դեռևս մի ժամանակ առաջ, երբ սկսեցինք մեր կազմակերպական աշխատանքները եւ վերակառուցումը, հայտ ենք ներկայացրել, այո, երկրում
իշխանություն փոխելու գործընթացին մասնակցելու։ Եվ այն, որ մենք այն հրապարակներում չենք, որոնք կազմակերպվում են, որոնք զբաղեցնում են, այսպես ասեմ, նախկինում 17 կամ 16 կամ 22, հետո 14, վերջերս ասացին, որ իրականում 3 քաղաքական ուժերի կողմից, դա ամենևին էլ չի նշանակում, որ մենք չենք մասնակցում, չենք մասնակցելու, և շատ ավելի լուրջ ու ծանրակշիր կամ ոմանց կարող է թվալ իշխանությունների փոփոխության գործընթացը։ Նորից կրկնեմ, այո, ճիշտ այնպես, ինչպես ժողովուրդը կորոշի։ Ժողովուրդը որոշում է տարբեր ձևերով, երբեմն ընտրություններով, իսկ վերջին անգամ պարզապես գործուն ազդեցությամբ և սեփական ներգործությամբ։ Այս պահին, ինչպես ձեզ հայտնի է, ընթանում է մեր միաժամանակյա գործընթացը մասնաճյուղերի վերակառուցման, որոշ տեղերում վերաբացման, թիմի համալրման, մտավոր ու կազմակերպչական պոտենցիալով օժտված մարդկանց ակտիվացմամբ։ Նորից կրկնում եմ, մենք պիտի մասնակցենք մեծ ստով ժողովրդին մոլորեցրած, երկիրը վերադառնում եմ առաջին բարերիս այս ելույթի, ճգնաժամային վիճակի, աղետի, անդունդի եզրին հասցրած իշխանության փոփոխության գործընթացին։ Եթե կուզեք իրականում, երկիրը անդունդի եզրին չէ, երկիրն անդունդում է, այն հիմա պետք է հանել, պետք է փրկել, պետք է կազդուրել ու փորձել զարգանալ։ Ես շնորհակալ եմ, որ համավարակով պայմանավորված հասկանալի իրավիճակում մենք ձեզ հետ այդուհանդերձ հավաքվեցինք, փորձելով հնարավորինս պահպանել բոլոր տրամաբանական, ոչ թե խաբեությամբ և տուգանքային մոլագառությամբ պայմանավորված, ստեղծված և ժողովրդի ուսերի վրա լրացուցիչ բեռի պես դրված ամբողջ տարվա ընթացքում պայմանները։ Շնորհակալ եմ, որ մտահոգ եք, և խոնարհվում եմ ձեր երկրի ճակատագիրը սեփական ձեռքերը վերցնելու պատրաստակամություն այս օրերին հայտնած մարդկանց առջև։ Շատերը հուսահատված են, շատերը հուսալքված են, հուսալքված են առավել քան երբևէ։ Ու հիմա առաջին գործը, որ պետք է անել, կարծում եմ, նախ եւ առաջ արագ հույս առաջացնել սեփական օրինակով։ Շնորհակալ եմ ուշադրության համար։